Բարև ձեզ։ Այսօր զրուցելու ենք Ադամ Միցկևիչի աման ինստիտուտի տնորեն, դիվանագետ եւ փիլիսոփապ Պավել Պոտորոչենի հետ։ Բարև ձեզ։ Պարոն Պոտորոչին, կպատմեք այն ծրագրի մասին, որն իրականացնում եք Ոսկե Ծիրան կինոփառատոնի հետ համատեղ։ Սա մեր առաջին համագործակցությունն է Ոսկե Ծիրան կինոփառատոնի հետ, եւ մենք շատ ուրախ ենք մասնակցելու այս ծրագրին։ Շատ ուրախ ենք, քանի որ Հայաստանը հիանալի երկիր է մեր ծրագրերն այստեղ անելու համար։ Մենք պատրաստ ենք եւ ցանկանում ենք իրականացնել փորձի փոխանակում, որովհետեւ ինքներս այնքան էլ վաղուց չենք անցել այդ ամենի միջով։ Իսկ հավակնոտ խոր կինոն արժանի է, որ ներկայացվի հենց այս նախագծում։ Լեհաստանում ձեզ հաջողվել է որոշակի ազդեցություն ունենալ կառավարության վրա մշակութային քաղաքականության զարգացման հարցում։ Կպատմեք, խնդրում եմ, մշակույթի քաղաքացիների շարժման մասին։ Մշակույթի քաղաքացիներ շարժումը սկսվեց 2009 թվականին եւ անունը ստացավ համանուն կոնգրեսից, որ այդ ընթացքում անցնում էր Կրակովում։ Այդ կոնգրեսում մենք հաշվեցինք, որ պետությունը մշակույթի զարգացման ուղղում է պետական բյուջեի 0.5%-ը։ Իսկ մենք գիտենք, որ մակրոտնտեսության մեջ միջին վիճակագրական սխալը կազմում է 1%։ Այսինքն պարզվեց, որ իշխանությունները մշակույթին հատկացնում են վիճակագրական սխալի կեսը կազմող գումարը։ Դա հիասթափեցրեց մեզ, եթե չասենք զայրացրեց։ Եվ ինքնաբուխ ձևավորվեց հանրային շարժումը, որը չուներ ոչ գրասենյակ, ոչ բանկային հաշիվ։ Դրանք պարզապես մշակութային ակտիվիստներ էին։ Այդ շարժումը մեկ գիշերվա ընթացքում, դա այդ թանգարանային գիշերներ, կարողացավ հանրագրի միջոցով 100 000 քաղաքացու ստորագրություն հավաքել, որոնք պահանջում էին պետությունից բյուջեի 1% ուղղել մշակույթի զարգացմանը։ Ես շատ լավ եմ հիշում այդ օրը, երբ վարչապետը ստորագրեց օրենքի նախագիծն այն մասին, թե ինչպես ենք մենք աստիճանաբար մեծացնելու մշակույթին տրվելիք այդ 1%-ը, որը տեղի կունենա հաջորդ տարի։ Ստորագրելու պահին նա ասաց, սա մշակույթի հաղթանակն է իշխանության նկատմամբ։ Մշակույթի քաղաքացիներ խումբը մեծ չէ, այսինքն ակտիվ միջուկն ընդամենը 25-ից 30 մարդուց է բաղկացած։ Նրանց մեջ շատ հայտնի մարդիկ կան։ Օրինակ շարժման ոչ պաշտոնական առաջնորդներից մեկը, ռեժիսոր Ագնեշկա Հոլանդը։ Վերջերս մի միջատեփ եղավ, որը ցույց տվեց, թե որքան են նրանք իրականում։ Մի ներկայացում դուրս էր մղվել փառատոնային ծրագրից, այսինքն արգելվել էր ցուցադրել։ Մեկ օրվա ընթացքում 11,000 մարդ դուրս եկավ փողոց բողոքելու։ Ինչ գործիքներ ունեն մշակույթի գործիչները, նրանք կարող են որևէ ազդեցություն ունենալ օրենքների ձևավորման հարցում։ Վիբորը ընտրություններ։ Լեհաստանի 36 միլիոն բնակչությունից 120,000-ը մշակույթի ոլորտում են աշխատում։ Նրանք ազդեցիկ մարդիկ են եւ այդ 120,000-ը կարող են կարծիք ձևավորել 500,000 կամ գուցե 700,000 ընտրողների համար։ Լեհաստանի կառավարությունը չի կարող անտեսել այսքան մեծ աթիվ ընտրողների կարծիքը։ Խնդրում եմ, կպատմեք ձեր ինստիտուտի միջազգային ծրագրերի մասին։ Մեր ինստիտուտի ծավալած միջազգային ծրագրերի թվում ես կառանձնացնեի արևելյան գործընկերության երկրների հետ համագործակցության նախագիծը։ Մենք գնահատում ենք այդ համագործակցությունը ոչ թե քաղաքական տեսանկյունից, այլ իբրև գաղափարական նախագիծ։ Մենք սերտորեն կապված ենք արևելյան գործընկերության երկրների վիզուալ արվեստների հարթակի հետ, որի շրջանակում վարպետության դասեր են մատուցում մշակույթի ոլորտի աշխատողների համար, կառավարիչների, համադրողների եւ այլոց։ Տարեկան մի քանի տասնյակ մարդ է մասնակցում այդ ծրագրին։ Նախագիծը, որով հատկապես ապարտանում եմ, կոչվում է Cultural Orchestra։ Այս ծրագրում ներգրաված են երիտասարդ երաժիշտներ Լեհաստանից եւ արևելյան գործընկերության ծրագրի 6 երկրներից՝ Բելարուսից, Ուկրաինայից, Մոլդովայից, Հայաստանից, Ադրբեջանից եւ Վրաստանից։ Արդեն 4-րդ տարին է, ինչ այդ նվագախումբը ամրանը շրջագայության է մեկնում եւ արդեն հասել է պրոֆեսիոնալ նվագախմբի մակարդակի։ Այդ երիտասարդները ելույթ են ունենում աշխարհի լավագույն բեմերում, փառատոններում։ Այս նվագախումբը եւս գաղափարի մարմնավորում է։ Նրանց հաճելի է լսել ոչ միայն լավ կատարման պատճառով, նրանց վրա պարզապես հաճելի է նայել։ Նրանք լի են էներգիա, ոգևորված։ Նրանց առաջին շրջագայության ընթացքում, որը 2011 թվականին էր, համերգները կայացան այնպիսի հարթակներում, ինչպիսիք են Բեռլինի ֆիլհարմոնիկ համերգասրահը, Մադրիդի Թատր Ռեալը, Լոնդոնի թագավորական փառատոնը, Բրյուսելի կոնսերվատորիան։ Ամենուրեք նրանց կանգնած էին ծափարում։ Ինչու է այդպես, որովհետև միջազգային հանդիսատեսը կարողանում է գնահատել այդ գաղափարի ուժը։ Նվագախումբը միասնության եւ համագործակցության գաղափարի լավագույն արտահայտումներից է։ Այս տարի մենք ելույթ ենք ունենալու Էդինբուրգի փառատոնին ուկրաինացի հրաշալի դիրիժոր Կիրիլ Կարաբիցի ղեկավարությամբ եւ կատարելու ենք լեհ եւ ռուս կոմպոզիտորների ստեղծագործություններից։
Համագործակցության ինչ եզրեր կան Հայաստանի հետ։ Մենք նոր ենք սկսում համագործակցել Հայաստանի հետ ավելի բարձր մակարդակով եւ իհարկե ցանկանում ենք, որ ծրագրերը շարունակական լինեն։ Հաստատ կարող եմ ասել, որ սկսելու ենք ուսումնական ծրագրերից, քանի որ վստահ ենք, որ Հայաստանում շատ տաղանդավոր մարդիկ կան, ու միջազգային բեմում նրանց ներկայանալի դարձնելու համար շատ բան պետք չէ, ընդամենը պետք է տիրապետել տաղանդները երկրից դուրս տեսանելի դարձնելու տեխնոլոգիաներին։ Մենք դրանց լավ ենք տիրապետում և սիրով կկիսենք մեր փորձը։ Բնականաբար բարձր մակարդակի համագործակցությունը կախված է գործընկերների պատրաստակամությունից, նաև ֆինանսական հարցերում։ Միջազգային համագործակցության մասին խոսելիս, մենք նկատի ունենք գործընկերների քիչ թե շատ հավասար մասնակցությունը բոլոր գործընթացներին։ Կարծում եմ, Հայաստանի ու Լեհաստանի պես պատմություն ունեցող երկրներում մշակույթի նախարարությունը պարզապես պարտավոր է աջակցել իր մշակույթի հանրայնացման ներդրումը։ Կարծում եմ, հայերն ու լեհերը շատ ընդհանուր գծեր ունեն, բայց հաստատ գիտեմ, որ ամենաընդհանուրը հպարտությունն է սեփական երկրի մշակույթի նկատմամբ, իսկ այդ հպարտությունը պետք է ցանկարժեն։ Շնորհակալ եմ այս զրույցի համար։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Ադամ Միցկևիչի Աման ինստիտուտի տնօրեն Պավել Պատարոչին հետ։ Շնորհակալություն, որ դուք եք Civilnet-ից տեսնում։